ինձ ծիծաղի առարկա եք դարձրել։ Ապրել եմ մի լոպե։ Ես իրականում չգիտեմ որտեղ Ադրիանա ունի։ Դե ուրեմն ինձ հետ կգաք ոստիկանություն, որպեսզի մանրամասն բացատրություն տաք։ Լավ։ Ահա։ Դե գնաց։ Ահա ոնց որ մարդ է պատածը։ Գնում եմ, յանքս, գնում։ Ոնց եմ ես սխալվել քո արցում, Ադրիանա։ Հետ իրան քիչ էր, մամ։ Հա չէ, միատակ դու խփի։ Դու հաստատ մի հարամբան արել ես քյարուտ հանդեր։ Չեմ ասկան, դու չես ուզում, նորից մարս պետի տղան լինես արա։ Ուզում ես մի քիչ լծնեմ, տեսնես աղը կծուն տեղնա, լծնեմ մի քիչ բալես։ Սոֆիա, Սոֆիա, քեզ ինչ եղավ։ Մամա, Սոֆիան ինչ եղավ։ Ոչ մի բան, գնացեք խաղալու։ Մամա, Սոֆիան հաճախ հավատանում։ Եթե պարզվեց, որ այդ ամբողն աշարնա աշխատանքից ազատվում ես։ Նույնիսկ բացատրելու իրավունք չունեմ, բայց հավատա, Մարկո, ես ունեմ բացատրություն։ Ալո։ Ինձ միշտ հաճելի է լսել քո քաղցր ձայնը։ Ալոչկա։ Արևս, որ մամայի ներկայությամբ սրտ խառնոց ունեցավ։ Էլ շատ վտանգ։ Քեզ արագ կորիտուն տեղափոխվել է պետք։ Եթե դու դաշինքի մեջ մտնես քեզ հետ, ապա դու ինձ հետ գործ կունենաս։ Խնդրում եմ, մեկ րոպե սպասեք։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։